Nicol Pashinyan-ը կրկին հայտարարել է, որ Հայաստանի սահմանադրության մեջ Ադրբեջանի կամ որևէ այլ երկրի հանդեպ տարածքային պահանջներ չկան։ Վարչապետը Բաքվին առաջարկել է ստորագրել այն, ինչն արդեն համաձայնեցված է խաղաղության պայմանագրի նախագծում։ Իլհամ Ալիևը երեկ հենց Փաշինյանի ներկայությամբ ասաց, պայմանագիրը կստորագրվի, երբ ամբողջովին համաձայնեցվի։ Ռուսաստանը չի խառնվում Հայաստանի ու Ադրբեջանի գործերին, հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակը ընդգծելով. «Մեջբերում եմ, նրանք այսպես թե այնպես ԱՊՀ շրջանակում շարունակում են իրենց երկխոսությունը, բայց մնացածը երկկողմ հարաբերությունները այլևս մերը չեն, դա նրանց ինքնիշխան իրավասությունն է»։ Հայաստանը պաշտոնապես հետ չի կանչել իր ստորագրությունը նոյեմբերի 9-ի երակողմ հռչակագրից, որը ստորագրել են Մոսկվան, Բաքուն ու Երևանը։ Հայտարարել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը միևնույն ժամանակ դժգոհել, թե տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակման հարցով երակողմ աշխատանքային խմբի գործունեությունում մոտ 1.5 տարի առաջընթաց չկա։ Мы категорически выступаем против всяких санкций. Արևմուտքի պատժամիջոցների քաղաքականությունն իրավունք չունի գոյություն ունենալ, հատկապես երբ դրանք անօրինական են, ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Պատժամիջոցների հարցին Ադրբեջանի նախագահն անդրադարձել էր նաև նախորդ շաբաթվա վերջին, մասնավորապես հայտարարելով. «Մեջբերում եմ, ինձ տեղեկացրին, որ 60 հայամետ կոնգրեսականներ դիմել են ամերիկյան կառավարությանը Ադրբեջանի նկատմամբ հավելյալ պատժամիջոցներ սահմանելու խնդրանքով. Երբ նայեցի այդ փաստաթղթին, կռահեցի, որ դրա հեղինակն ու հասցեատերը միևնույն մարդն է, Միացյալ Նահանգների պետքարտուղարը», մեջբերման ավարտը։ Նշենք, որ ԱՊՀ արտգործնախարարների նիստին Հայաստանը չի միացել միակողմանի պատժամիջոցները դատապարտող հայտարարությանը։ Եվրամիության առաքելության տեղակայումը Հայաստանի տարածքում պայմանական սահմանին սրում է իրավիճակը, հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության փոխնախարարը։ Առաքելությունն անհիմն է որակում Բաքվի մեղադրանքները։